մեր երիտասարդ թիմը աշխատելով իրականացնում է խոշորամասշտաբ ծրագիր ծրագրավորման հիմունքներ ուղղությամբ C++ Մենք միասին իրականացնում ենք ծրագրավորման հիմունքներ դասընթաց այլ ոլորտներից դեպի տեխնոլոգիական ոլորտ անցում կատարելու ցանկացողների համար։ Ունենք 99%-անոց դրական պատասխան։ Մարզերի մասնակցությունը 50-55% մոտիկ։ Ծրագրի նպատակն է մարդկանց տալ հնարավորություն, անվճար հնարավորություն աշխատել ոլորտի առաջատար մասնագետների հետ միասին։ Մեր համալսարանն էլ նաև նախարարության հետ համատեղ աշխատանքի շնորհիվ որոշել ենք, որ լավագույն 100 մասնակիցներին հնարավորություն է տրվելու ստանալ ավել կրթություն, այսինքն ավելի խորացված կրթություն և ներգրավված լինել մեր ամենակարևորը համալսարանական, կրթական և գիտահետազոտական թիմերում որպես ծրագրավորող եւ որ հնարավորություն կտա ռեալ կիրառել իր գիտելիքները մեր դաշտում։ Խորհուրդ եմ տալիս դիմել, որովհետեւ այսօր ծրագրավորումը համարվում է գործիք, ծրագրավորումը, եւ եթե ունեք դուք այդ գործիքի մասին հմտություններ եւ դաշտում նաեւ գիտելիքներ, դրա կիրառմամբ կարող եք հասնել բարձր արդյունքների եւ լինեք պահանջված ձեր ոլորտի մեջ եւ միասին ստեղծենք հզոր հայրենիք եւ բարձր տեխնոլոգիական պոտենցիալ ունենանք։